գործելուց մենք հայտնաբերում ենք, այդ ուսանցումը ծնվեց 7 ամսա ընթացքում, այսինքն 7 ամսական երեխաները չէ, ոչ մնում երեխա, աճում։ Ուրեմն ես բոլորիցս այսօր դրությամբ պահանջում եմ այդ երեխուն լավ նայել, փայփայել, որպեսզի մեծանա կայուն մարդ դառնա, կայուն մարդ փոխարեն կայուն ուսանցում դառնա։ Ինչի համար ենք մենք հավաքվել ենք այս պետությունը, հասկացողությունը խաղալիք է դարձել մարդկանց, ֆիզիկական անձ, երբ որ պետական պաշտոն ասպարեց, նրա այսօր բաժանված են կանոնադրությամբ, ով ինչով պետք է զբաղվի, սկսած հանրապետության նախագահից, ավարտած հասարակ պահակից, կամ էլ են մեքենաները, որ կանգնեցում են, մոտենում ասում է 200 դրամ կմուծես, նոր կշարժվես, ամեն մեկ իր պարտականությունները ունի, բայց երբ որ խորանում ես, թե կառավարության անդամների, թե ընդհանրապես պետական գործունեությամբ զբաղված մարդկանց գործունեությունը, տեսնում ես, որ անձնական շահերը ավելի շատ են հետապնդում նրան, քան պետական շահը։ Ես ձեզ խնդրում եմ, աղաչում եմ և պահանջում եմ այսօրվա դրության, ինչ առաջին իսկ օրվանից, փետրվարի 23-ից սկսել են կուսակցական շինության հետ կապված գործողությունները, վերջապես մի քանի խոչընդոտներ տեխնիկական հիպեր, միտեղ ստորակետ չկա, միտեղ վերջակետ չկա, հետաձգում էին, ձգձգում էին, բայց մենք հասանք արդյունքին։ Ես համոզված եմ, մենք կհասնենք հաջորդ արդյունքներին, որտեղ մեր նպատակը հասնել իշխանության, եւ ես դարձու ցավը, որը ստեղծվել է մեր ժողովրդի համար, անկախ նրանից, նրանք մեր հետ են, թե մեր հետ չէ, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացին հանդիսանում, նրանց շահերն են պաշտպանում։ Արդարության հասնելու համար, չգիտեմ, ինչ քայլեր պետք է անենք, մենք պետք է ազնիվ լինենք նախ մեկս մյուսի նկատմամբ, նախ դու քո նկատմամբ,